Շանթ հեռուստաընկերության տարբեր նախագծերի ռեյտինգները բարձրացնելու նպատակով մեր մոդելների հավաքականը որոշել են ներգրավել այդ նախագծերում։ Եվ այսպես ուշադրությունը էկրանին։ Սիրակի մարզում այսօր սպասվում է անձրևային եղանակ։ Աղջիկներին խորհուրդ է տրվում տանից դուրս գալուց վերցնել անձրևանոցները, չհագնել սպիտակ մայկա, քանի որ թաց է լինելու, տղաներին չլվանալ մեքենան։ Եղարքունիքում այսօր կդիտվի աննախադեպ ցուրտ եղանակ, չմրսածնելու համար խորհուրդ է տրվում հագնվել տակ, տղաներին խորհուրդ է տրվում ընկերուհուն հանդիպման կանչել այգի, քանի որ գրկել թողնելու հավանականությունը բավականին բարձր է։ Արատի մարզում վաղը սպասվում են հյուսիսային սառը քամիներ։ Տեղի բնակչությանը խորհուրդ չի տրվում գոգորդիլով թռցնել։ Եվ ամենակարևորը, աղջիկներին խորհուրդ չի տրվում մազերը ֆեներ։ Իսկ քամին կտևի։ Երևանում այսօր երեկոյան և վաղ առավոտ սպասվում է զով եղանակ, իսկ այդ ցերեկը հոշոք չի լինելու։ Մամայի եպած նուրիշ է։ Դուք հենց նոր տեսեք, թե ինչպես է պատրաստում լուծոնած կարտոֆիլը սումբուկով, իսկ բաղադրատոմսը կարող եք ընթերցել այստեղ։ Բարի երեկո, իմ հիվանդ հեռուստադիտողներ, այսօր մենք կխոսենք տարիքային տեսողական խնդիրներից, և մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք 84-ամյա Վիտալի պապիկին։ Այ եթե դուք էլ առողջապրելակերպ վարեք, ապա 84 տարեկանում կունենաք Վիտալի պապիկի տեսքը։ Հիմա մենք կստուգենք Վիտալի պապիի տեսողությունը։ Խնդրում եմ տաղավար բերել տեսողությունը ստուգելու համար նախատեսված ստենդը։ Հիմա փակում եք ձեր ձախածքը, Վիտալի պապի։ Եվ ինչ տարեք տեսնում ասեք։ Հաղորդման այս թողարկումը դիտեք Shant Digital TV հավելվածի քեչափով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով, Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի։